անպայման, պետք է հաշվինս տեսրահել, հատկապես, որ վերջի 1-2 օրվա ընթացքում տեսնենք, որ վերաբերմունք հասարակական շարժման նկատմամբ որոշակի լոյալություն, այս լոյալության սահմաններում է, նու իհարկե այսօր կառավարությունը որոշակի փոխհատուցում տվել է անապահով խավերին, բայց ես համարում եմ, որ դա հարցը չի լուծել, չնայած դա անհրաժեշտ է, ես մի շարք բազմաթիվ մասնագիտական առաջընթացներ ժամանակին արել եմ, պարտքը դիվերսիֆիկացնել, վճարել բուֆերային գումար, որոշակի փոխառություններ, հա, հետի ինչ-որ մաս պետականացնել, ամենատարբեր լուծումներ կա մաս ինչ-որ, հա, դրա համար այդ լուծումները պետք է համակողմանի քննարկել և ամբողջ շղթան առողջացնել, այսինքն սա ոչ թե հետի խնդիրն է կամ սակագնի, ամբողջ էներգետիկական շղթայի խնդիրն է, հասկանում եմ, կարծում եմ, որ այո, ես զգում եմ, հա, եղա, եղա, հաջողություն։